Gary Papayan i Robert Martirosyan. Ոչին բոլորին կասկածելի երեկոն է եթերում եւ այսօր մեզ հետ այստեղ կկասկածեն բժիշկ գինեկոլոգ հաղորդավար Վահե Տերմինասյան։ Հաղորդավար եւ լրագրող Արտակ Վարդանյան։ Միանգամից երկիչ Արսեն Գրիգորյան։ Հաղորդավար Արմեն Թաթևոսյան։ Սենք, ապա ծանոթացնեմ առաջին փուլի կանոններին։ Մասնակիցներն իրենց արշավ դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի, եւ նրանք այն տեսնում են առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն։ Իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, ճիշտ է այդ պատմությունը, թե սուտ։ Ամեն ճիշտ պատասխանի համար թիմերը վաստակում են 1 միավոր։ Շատ լավ, եւ ով է ընթերցում։ Արտակը։ Ես 1 անգամ արտերկրում ընկել եմ գժանոց։ Գժանոց։ Հետաքրքիր, իսկ որտեղ արտերկրում։ Հետաքրքիր։ Հունաստանում։ Հունաստանում։ Այդ ընկել ես։ Ընկել ես թե տարել ես։ Ընկել ես։ Չէ, ես մենակով եմ գնացել, որովհետև պիտի գնայի այնտեղից փաստաթուղթ վերցնելու։ Կամավոր է գնացել։ Կամավոր։ Հա դուք ընկել ես ասելու նկատի ունեք, ինքը քայլում էր գժանոցի մոտով, ասենց հավասարակշռությունը կորցրեց, ընկավ գժանոց, ասենց, հա։ Իսկ իրոք դա գժանոց էր։ Մի հատ գիշ կար Մարիա, ինքը ինձ ասեն, հենց գնում էին այնտեղ հանգիստ պիտի նստեի, այդ Մարիան գալիս էր ինձ վերցնում էր, ասում էր դե հիմա պիտի քայլեն, գնում էինք աչ ու ձախ էինք անում։ Տրավելին ձեզ ասեմ, այդ նույն գժանոցում, երբ որ մենք գնացել էինք, մենք մտանգներս այդ գլխավոր բժիշկը երբ որ եկավ, ընդմիջման ժամ էր, այսինքն այն ով որ պիտի ինչ դիմավոր էր, այդ մարդը իմացավ արդեն ես էլ եմ գիշ, որովհետև ինքը ոչ ռուսերեն գիտեր, ոչ անգլերեն, ինձ համարյա տանում էին, որ այդ գժանոցում ես մնայի։ Իսկ ո՞նց բաց թողեցին վերջը։ Ինչ բաց թողեցին, ո՞նց բաց թողեցին, դուրս գրվեց, բուժվեց, դուրս գրվեց, բուժեցի, դուրս գրվեց, 3 ժամում, այսինքն թույն գժանոց է, 3 ժամում գժանոց, գժանոց, իմեջ մեծ պոտենցիալ, իմեջ մեծ պոտենցիալ նկատեցի, ասին դու պիտի գնաս, դու պիտի արտաքին աշխարհը տեսնես, վայելես, իսկ որ դուրս գրվեցիր, Մարիայի հետ կապը կար թե դա, դու միշտ մա գժում ես Մարիայի համար, թե ադնա գժնիկի, Արմեն, ես ավելին ասեմ, Մարիան էլ գիշ չի, կարկին աղջիկա։ Դե բնականաբար որ քո այդ շփվեց արդեն էլ դիշ։ Մարիան հիմնադրել է գլխավոր բժիշկը։ Դու ինձ թվում է հանեցիր այդ վիճակից իրեն։ Այո։ Մասնագետած տեղը։ Մասնագետած որ Մարիան այնտեղ գլխավոր բժիշկա է։ Պաշտոնը բարձրացրել է։ Ուշադիր եղեք, մասնագետը կոնկրետ։ Արս, ինչ ես կարծում։ Իրոք սենց բան պատահել է արտակի հետ, թե նա ստում է։ Բայց ճիշտ ասած դեռ չեմ գողնորոշվել, բայց այս աշկը ես ավելի բան չես գողնորոշվել։ Ես կարծում եմ, որ ճիշտ է։ Ճիշտ է։ Այո։ Արմ։ Իմ կարծիքով պատմությունը ճիշտ չի։ Որովհետև որովհետև չեմ հավատում։ Չես հավատում։ Պրոստը նախանձում է, ես կարծում եմ, հա, այստեղ հավատալ չհատվել արդեն։ Ուրեմն Արսենը կարծում է, որ ճիշտ է, Արմենը կարծում է, որ ճիշտ չէ, ամբողջ պատասխանատվությունը մնաց ինձ վրա։ Ասենք ճիշտ է Արսեն։ Ասենք։ Ասենք ճիշտ է, այո։ Ճիշտ է Արտակ այս պատմությունը։ Իսկ այս պատմությունը։ Իսկ այս պատմությունը, այո, ճիշտ է։ Լսեք Արմենին։ Ուրեմն ես հանձնել եմ Հայաստանի պետական համալսարան ընդունվելու քննությունները, բայց սեպտեմբերի 1-ին պարզվեց, որ ընդունվել եմ Պոլիտեխնիկ ինստիտուտ։ Եվ հաճախեցիր։ Բնականաբար հաճախեցի։ Մանկավարժական։ Ոչ, Պոլիտեխնիկ։ Անկախացած ես ինչքան գիտեի, ոչ թե Հայաստանի պետական համալսարան էր, Երևանի պետական համալսարան էր։ Դե իմ մամա Երևանն է, Երևանը։ Դե լավ է, մի օքի քելացի լինում եք։ Հիրոպ։ Հիրոպ։ Բժշկական է, ավա։ Հիրոպ։
Ուրեմն Երևանի ցանկացած համալսարանները դա համարվում են Հայաստանի համալսարանները։ Չէ, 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 չէ։ Մի բան, մի բան, մի բան։ Վրաստանի համալսարան։ Ինչպես? Հայաստանի, Վրաստանի համալսարան են համարվում։ Բոլոր Երևանի համալսարանները նորից եմ կրկնում, դա Հայաստանի համալսարանն է։ Այսինքն ես եկել եմ այսպո Արմենին են պոլիտեխնիկի դիպլոմից էլ են զրկել։ Հայաստան Երևանը Հայաստանը ինչու են իրարից տարբերում։ Լավ, այդ ո՞ր թիվներ Արմեն ջան։ Օ, դե շատ լավ արծա տալիս։ Այդ ո՞ր թիվներ։ Դա ես ասեմ 1990 թիվներ։ 1990 թվին տենց բանկա։ 1990 թիվ եղել, հա։ 1990 թիվ ա եղել, ա դե այդ ժամանակ մութ ա եղել, թիվը չենք տեսել։ Մութը մութը չէ, դա մութ 92-ից էր։ Հա, 90-ին դեռ մութ չէր, 92-ին էր մութ։ Ճիշտ է։ Հա, ու արտակը գիտե արդեն ասել ճիշտ է։ Մտնում էր ուղղակի 90-ին։ Ես դիմեցի կոնսերվատորիա։ Եվ ես ընդունվեցի համալսարան։ Ձեր թիմի մոտ այդ կարևորը պոլիտեխնիկ չէ, դեռում ավանդույթ է։ Քանի որ դու ընդունվել ես համալսարան, արդեն այդ տեղը, որտեղ նա պետք է զբաղացնի, Արմենը ստիպված է գնալ պոլիտեխնիկ ստիպված։ Սխալը գալիս է կոնսերվատորիայից, հասկացա։ Ծանոթ եմ ունեցել, որ պետք է համալսարան ընդունվեր, պատահաբար հետ են ուղարկի 8-րդ դասարան։ Լավ, լսենք։ Միանշանակ սուտ է։ Միանշանակ։ Միանշանակ, որովհետև բացի նրանից, որ դուք շփոթում եք բուհերը, մայր բուհը, մայր բուհը, ասեմ նաև, որ դուք շփոթում եք քնությունները, որովհետև բանասիրական ֆակուլտետ ընդունվելու համար հաստատ ուրիշ քնություններ են հանձնում, քան թե պոլիտեխնիկ ընդունվելու։ Չէ, միանշանակ կարծում եմ, որ սուտ է։ Շատ լավ։ Ես էլ եմ կարծում, որ սուտ է, որովհետև գոնե որ բանասիրական ուզեցել եք ընդունվել, գոնե թանգարանագիտություն, կարողա թանգարանագետ դառնայիք, որովհետև բալերը որ չեն հերիքում, բայց որ կիբերնետիկա այտենց գնայիք, որովհետև մարդիկ մարդեն մեջ գցում որ կիբերնետ դառնան, այն որ դուք պատահական ընդունվել։ Ինձ թվում է սուտ է։ Ինձ թվում է հակառակն է հիմա, մարդը մեջ գցում հանկարծ չդառնա։ Հանկարծ չդառնա։ Ինձ թվում է սուտ է պատմությունը։ Սկում ես ու մետեմ խաղում։ Օրոպե եկել եմ։ Սկում ես։ Եկել եմ։ Ես համաձայն եմ իմ թիմակիցների հետ, մենք կարծում ենք այս պատմությունը մենք սուտ է։ Եվ այս պատմությունը սուտ է։ Լսենք Գարիկի թիմից։ Քեզ, քեզ ազիզ։ Մեկ անգամ իմ պատճառով դպրոցից բոլորին հանել են դուրս։ Այդ օրը ինչ է իրալել։ Վերջի զանգի սկսել ենք պատրաստվում ենք 9-րդ դասանի, շատ էինք ուզում, ոնց որ լավը լիներ մերը։ Այս 9-րդ դասանի վերջն էր արդեն, էլի։ Ու ժամը 3-ը տենց 7-ն էր, մնացել ենք 2 հոգով։ Մեկ տարի ուզում եք փոին լասկալա եմ եք վերջի զանգը դնելու։ Դուրս շատ լուրջ։ Մեկ տարի փորձում եք։ Շատ լուրջ ենք վերաբերվել ամենին։ 9-րդ դասը ամել այդ ոնց որ արդարացում էր, որովհետև նույն դասան 9-րդ 10-րդ դասանները նույն դասանն էինք մնալու հումանիտար հոսթելի։ Լավ, լավ։ Այդպես ոնց որ դպրոցում մնացել էինք ընդամենը տնորենը եւ երկու հոգի, ես ու մեր դասանի Ելենան։ Ինչից էս դուրս ալեցին։ Որովհետև ասեցի ինչ եք անում էստեղ, ասի վերջի զանգի համար ենք պատասխանում, գժվել ես 9-րդ դասան եք դուք, դուրս եկեք էստեղից։ Երկու հոգով էիք, այսինքն։ Այո։ Երկու հոգու է հանել դպրոցից, ա ստացվել է որ ստացվեց ամբողջ դասանին հանեց։ Էսենց ոնց որ մտածել ենք հարցին, որ կշեղեն ձեզ։ Լավ, արս։ Ինչ է ասում։ Ինչ է ասում։ Բայց ասենք ինչու Ելենան։ Ինչու Ելենան։ Էդ է ծաղրում աղջիկը եղել դասարանում։ Այո, չէ, շատ մոտ ենք, լավ ընկերներ էինք։ Ես չեմ հավատում։ Չես հավատում։ Չէ։ Արմ դու։ Դու չէիր հավատում, չէ։ Չէ, ես չեմ հավատում։ Ես հավատում։ Գոնե ուրիշ անուն են ներել։ Ա դու անվան հետ ես։ Արմինեյով հավատում ես։ Արմինեյով։ Ես հավատում եմ։ Հավատում ես։ Այո։ Ասենց ասեմ, դու հավատում ես, Արսենը չի հավատում։ Էլի դու պետք է ընտրես։ Ասենք չէ արի։ Չզեցեմ, եթե որովհետև եթե ես պատմությունը ճիշտ է, զրո ֆանտազիա, ի՞նչ պատմություն է, եթե ճիշտ է։ Խիղճ պատմություն։ Ես եւ Արսենը արմ կներես։ Այո։ Չենք հավատում։ Ահա։ Իրականում իրոք ես ասեմ ինչ պատմեցի այս պատմությունից։ Այո։
Մարտից օգտվելով ուզում եմ բարևել մեր դասանի Ելենային եւ ասեմ որ այո այս պատմությունը սուտեր մենք 9-րդ դասանից վերջի զանգի չենք պատրաստվել։ Լսենք Ռոբի պատմությունը։ Ուսանող տարիներին ես ամեն անգամ տանից դուրս գալուց առաջ ուժեղ կծում էի բութ մատերս։ Ոտի ձերի։ Մի անգամից գուշակի, ոտքի։ Ձերքի, ոչ, իհարկե ձերքի։ Տանից դուրս գալուց առաջ մատդ կծում էր եւ դուրս էր գալիս։ Ինչ կապ ունի դա ուսանող տարիների հետ։ Ասեմ, սնահավատություն կար ինձ մեջ, ինձ մոտ սնահավատություն կար, քանի որ ոտքով էի գնում դասի։ Ոտքով էի գնում առավոտյան, սնահավատություն կար, որ դեմ դրա համար ոտքը չէր գծում, որովհետեւ ոտքով ես գնում, չցավար։ Դե չէ, հարմար չէ ոտքը։ Ոտքը հարմար չէ։ Իսկ որ կծում էիր ինչ էր լինում։ Ինչպե՞ս։ Չէ, սնահավատություն է, պարզապես այս sense, նայեք։ Չէ, բայց ինչ պետք է լիներ։ Ինչպե՞ս։ Ասենք մարշրուտքան պետք է գար ժամին, դասախոս, որ ապահով ասեմ դասի։ Ո՞վ էր ասել այդ մասին, որ դի բութդ կծես նորմալ հասնես տեղ։ Ես ինձ մեջ հորինել էի։ Հորինել էի։ Հորինել էի, այո։ Երբ է եղել որ բութդ կծելես, իրոք դենց հաջողության ես հասել, որ մյուս օրը չես կծել առասարակ վատ բան։ Չէ, հորինել էի, քանի որ սնահավատությունը միշտ տանում էի, արդեն քանի որ միշտ տանում էի ու ինձ հետ ոչինչ չէր պատահում ուսանողության տարիներին, միշտ դասի գնալուս, դրա համար։ Բայց եղել է որ արագ տնից վազել դու զգաս մամատ պատանից ասի Ռոբերտ բութդ մոռացա։ Ոչ, վազել ես տուն, որտեղ տունը պետք է կծես։ Արագ կծել ես, վազել ես։ Չէ, եղել է որ ճանապարհի կեսին եմ մոռացել։ Հա, ի՞նչ ես արել։ Կանգնել եմ։ Հա կապ չունի որտեղ գծեիր, կարևոր որ գծեիր։ Նու ցանկալի է շուտ գծեիր։ Իսկ եղել է որ գծես էլի վատ լինի, ինչ որ մի հատ վատ ոչ, լինի։ Ոչ, ոչ, միշտ նորմալ առանց ուշանալու գնացել եմ դասը։ Կամ ներվայնացածնես ուժեղ գծես։ Չէ։ Չէ, չէ, նու ինքը ուժգնություն ուներ այ թեթև էլի։ Նու կարող ես բութը տալ ցույց տալ։ Իսկ հիմա էլ այդ շարնակվում է սովորությունը։ Ոչ, մենակ հենց դիպլոմը վերցրեցի էլ չի անում։ Իսկ բթի վրա ինչ-որ հետքեր կան, որ ասենք երկար տարիներ, մի տարի որ կծածը լինի։ Չէ, ես չէ, անկեղծ այդ ուժը չի գծել։ Սպիական փոփոխություններ պետք է լինեն, սպիական փոփոխություններ։ Որպես գինեկոլոգ ասում եմ։ Չէ, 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 դեֆորմացիաներ կամ ինչ-որ բան, հակառակ ձևով աճեր բութը։ Չէ, շատ թույլ էի գծում, արդյոք ասում առաջարկեցի, կարող եմ գծել ձեր բութը, ուժ գծում։ Եկեք, չէ, եկեք։ Չէ, չգակ։ Չես թեթև, նայ։ Այ լավ բաներ ա լինում, տես։ Ինչի՞ բայց հիմա հաղթեք, կծեցիր ու հաղթեք։ Շնորհակալություն Ռոբերտ, այս պատմության վերդիկտը։ Ինձ թվում է չէ, էլի սուտ է, որովհետև ես Ռոբերտի մասին ավելի լավ կարծիք ունեմ, այլ սնահավատություն բան չէ։ Հասկացա, շատ լավ։ Չէ, հետո ինձ էր թվում սուտա, որովհետև տենց բաներ անում ես, որաբար նյարդային մարդիկ, դուք շատ հանգիստ եք, ինձ թվում ա դուք ինքնավստահություն չունեցող։ Բայց դուք շատ հանգիստ եք, ձեր բութը չկծող տպավորություն եք անում։ Անհաջողակ մարդիկ։ Ես համարում եմ, որ սուտ ա պատմությունը։ Այո, մենք համարում ենք, որ դու բութը չես կծում։ Այս պատմությունը սուտ է։ Լսեք Գարիկի թիմից Վահեին։ Ես Տոկիոյում ունեցել եմ Տոկիոյում ունեցել եմ մերսման սրա, որը ուներ ղդիկի ծառայություն։ Այս խուտուտ տալու։ Այո, ես հասկացա, խուտուտ տալու ծառայություն։ Այսինքն Տոկիոյում տենց սրա է, ղդուտնոց։ Ղդուտնոց է։ Վահեի մոտ։ Կար այդպիսի գաղափար, եւ քանի որ կար այդպիսի գաղափար, թե իրագործել ես։ Չէ, իրագործել եմ, որովհետեւ հասկացա, որ ուրիշ որևէ տեղ նման բան փորձել հնարավոր չի լինի։ Իսկ ինչու ոչ այստեղ։ Որովհետեւ այդտեղ չկա, իսկ Ճապոնիայում ճիշտն ասած մոտ 3 ամիս սովորել եմ, եւ շատ բաներ կար իրենց կուլտուրայի մեջ, որը հենց Տոկիոյում։ Եվ շատ բաներ կար, որ իսկապես հետաքրքիր էին, անսովոր էին ու միանշանակ ուզում էիր փորձեիր։ Այդ թվում նաև նույն տարբեր մերսման սրահները շատ սպეციფიկ էին եւ կար այդպիսի ծառայություն։ Իսկ ո՞նց էր, կներես, ինքը price list ուներ, օրինակ, թևիտակը $100, ոտիտակ $200։ Ինքը գինեկոլոգ է, այդտեղ թվերը ուրիշ են դիտալու բանը։ Թևիտակով թայլանդացի աղջիկ է քայլում։ Չես բզիտակեն ուտյուտյուտյուն $50։ Չէ, իրականում մերսումը սովորական ասենք, թե կար մի հատ պրոբնիկ, որ գալիս են ծրանում գնում էր։ Կա իրականում ասեմ, սովորական մերսում էր, ուղղակի մերսման մեջ նաև այսպես ռելաքս
գոյություն որպես կոմպոնենտ գոյություն ուներ նաև այդպիսի բան եւ իրականում ի՞նչ շատ հետաքրքրեց որտեղ որպես բժիշկ կարող եմ ասել որ դա դվրական էմոցիաներ է բնականաբար այդ ժամանակ օրգանիզմում արտադրվում է սերոտոնին եւ դա բերում է ընդհանուր տրամադրության բարձրացման սերոտոնին մելանին եւ իբուպրոֆեն ի՞նչ ուզում ասում ես մի քիչ ավարտես բայց հիմա նայ գաղափարը հետեւյալն է որ եթե ինչ որ մի բանի մերսման որ գնում ես ինչի ես գնում չէ գնում ես որպեսի գուտ տան հաճույք ստանաս հիմա հաճույք կարելի ես դրա համար մերսման չեմ գնում բայց ես մի բան ասեմ մերսման 1000-ից ավել ձև կասեղներով գուտ տալով ամեն ձև կարելի ես լսել եմ բայց իրեն տոկեում ոչինչ ասեմ ինչ որ դաժան բաներ չի ուզենա բայց այդ գուտ տալը որևէ անգամ բայց գուտ տալիս ձերքերով բայց ցույց կտա ցույց կտա ես գամ ցույց տուն էլի բայց Չէ, լիրացում եմ։ Ճիշտ ասած, պարկեմ սեղանը։ Ճիշտ ասած, ժամ պետք է ավեկալես, բայց հիմա չի։ Պարկի փորձը։ Չէ։ Չէ, լավ, իրոք ես Ճիշտ ասած, այդ պահին ես պարկած էի, հա, փորի վրա։ Ես փորից շատ ուժեղ խոտուտ ունեմ։ Դե լավ, արի ես ասեմ գնա։ Լավ է։ Լավ է, ուրախ եմ։ Ճապոնացի գժվում են։ Իսկ այդ մերսման սրահը բանը օրինական էր, հա? Հա, այնտեղ մերսման սրահը։ Տոկիոյում ինչքան ես ուսանել։ Մոտ 3 ամիս։ Ու 3 ամսում դու բացեցիր մերսման սրահ։ Ես բացեցի մերսման սրահ։ Դա դենց ես ասել։ Դենց ասա։ Չէ, չէ, չէ։ Մեր կարծա։ Գրացի։ Իսկ դուma ես Տոկիոյում ունեցել եմ մերսման սրահի գնալուց։ Չէ, չէ։ Այո, այո, բայց գրկեմ էլի, գրկեմ ես։ Այո։ Արսինի չեք ասում։ Այդքանը։ Հա։ Արմ Ես էլ եմ գտնում որ սուտ է։ Ինձ թվում է վայն վատով է ունեցել այդ մերսման սրահ։ Լավ, սուտա, սուտա, ճիշտ է լինելու, բայց մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ է։ Դու խուտուտնոց չես գնացել։ Այս պատմությունը սուտ է։ Դե ինչ վայն Ճապոնիայում ղտիկի ծառայությունը իրականում չի մատուցել, որտեվ Ճապոնիայում ղտիկի գործը Ճապոնիայի նախագահի հարսի ձեռն է։ Ռոբերտ, լսենք։ Վարպետ, Արսենին, դուք եք կարծում, այո։ Ամեն անգամ գնելուց առաջ կողքս դնում եմ մեկ բաժակ ջուր, եղուն գտրիչ եւ մեկ զույգ նասկի։ Հերթականությունը մի հատ էլ էլի։ Ուզում եմ հասկանամ գիշերը ինչ պիտի անեք։ Ջուրը։ Սկզբից չէ, հերթագործողությունների հերթականությունը։ Չէ, ջուրը։ Ես հասկացա ինչը։ Ինչո՞։ Ջուրը սկզբից լցնում ան ասկու վրա։ Արագ, արագ ինչ-որ գիշեր ինչ-որ բանը կատարվում, որ ինքը արագ արթնանա ոտերը լվանում է, կտրտում է հարթում ան ասկի քնում։ Չէ, չէ։ Չէ, չէ, բայց ի՞նչ։ Չէ, դե դե լավ, այդքան իրա վերսիան լսենք էլի, հա։ Քո տարբերակն եմ ուզում։ Ջուրը խմելու է։ Բանասկին։ Միչև բայց։ Այո, միչև կտրելը։ Լավ, իսկ որն ասկին է ժամանում։ Երեքն էլ ձեր համար է, բայց։ Ինչպես։ Երեքն էլ ձեր համար է։ Թե կարողա ջուրը ձեզ համար է, հասկացանք, բա այն երկուսը։ Դե ինձ համար է սովորություն է։ Ինչ համար, Արսեն, ինչ համար է հենց այդ երեքը։ Ուրեմն Ճապոնիայի գնացել։ Լավ, գուլպաները կարող եմ հասկանալ, ջուրը հասկանում եմ։ Այդ եղուկ կտրիչը ոչ մի քիչ։ Դե մեկ էլ դեսար սազում է։ Ինչ անում։ Իրար գողքի սազում են։ Իրար գող սազում։ Ալինի մամա գիշերը արտանում ես ու էսպես նայում ես, ասես, հա։ Արսերի Instagram-ում դրա նկարներն է, էլի ջուր երկու գծրիչ տասկի։ Իսկ հա, ես մտածեցի ինչ որ կարող է բանը։ Հիմա մտածելը կարա վնասի, ուշադիր։ Էդ էլա տարբերակ, էդ էլա տարբերակ։ Ինչ է կարծում տվեք, ի վիճակի է կարծելու։ Ես լարտակին կլսեմ, որովհետև գիտես արվեստագետի հոգեբանությունը ու իմը մի քիչ տարբեր են։ Հասկացա։ Գուցե իրամուտ իրա համար սազում են։ Գուլպան ու
եղուն կտրիչը սազում են, բայց այն ջուրի ջրի մոմենտը չէ։ Հասկացա, շատ լավ, եկեք արտակին լսենք, արտակին։ Արվեստի մոտեցում եք ուզում։ Իհարկե հավատում եմ, հավատում եմ, այո, հավատում եմ։ Որովհետև ես նկատում եմ։ Դու ես ծանում։ Ես շրջաներ, փոքր շրջաներ, այսինքն փորձեցի, բայց հետո հասկացա ու ես գիտեմ, որ ինչ-որ ժամանակ օրենքով արգելում են այդ ամեն ինչանել, դրա համար չեմ հավատում, որ դրա համար չեմ հավատում, որ վերջի շրջանում չեմ մի զարմացել։ Ինչ ես կողքը դրը տրուպ։ Դի եղուն կտրիչ, նասկի ու ջուր։ Բայց ինչ են օրենքով արգելել։ Այդ հենց այդ ամեն ինչ է։ Դու պրոստե տեղյակ չես։ Հա, արտակին ինչ մեզ որ գժանոցեր ընկերում։ Անդեղ էլ ես կողքը, անդեղ բոլորը կողքը դնում են ջուր, եղուն կտրիչ։ Ունասկի։ Ունական գուլպան։ Որ ասացիք պատմությունները հավոր նման էին իրար։ Եվ հավատում ես դու։ Հիմա հավատում եմ, այսինքն երբ որ դու իմա ասացի, դրանից հետո իմա փոխվում է, դրա համար երկրորդ հարցը մի տուր։ Սաղացած մայ երկրորդ հարցը մի տուր։ Չէ, հիմա չեմ հավատում, որ շատ եք դիտ, չեմ հավատում։ Սուտեր, այն ջրի պահը չէ, չեղավ։ Սուտեր։ Հա։ Goodbye Pavlov Suter։ Suter, մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ է, վերջապես։ Այս պատմությունը սուտ է։ Դեն չաշվի 3-3 է, անցնում ենք երկրորդ փուլ։ Իսկ ես ընթերցեմ երկրորդ փուլի կանոնները եւ այսպես մասնակիցները կարծեն իրենց կողմից նախորոք գրված երազանքներ, որոնք ժամանակին ունեցել են։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը թե թիմակցինը։ Անկախ դրանից մասնակիցը իր երազանքը կարդում թե թիմակցինը, պետք է այն ներկայացնի որպես իր սեփական այս փուլում ճիշտ պատասխանի արժեքը 2 միավոր։ Արմենից։ Այո։ Երազում էի, որ ամեն օր արթնանամ և բարձիստակ փող գտնեմ։ Իսկ փորձել ես աշխատել այդ փողը։ Երբ որ երազում էի, փոքր էի։ Իսկ ես ինչի համար էր գումար հարկավոր այդ ժամանակ։ Դե փոքր ժամանակ ինչի համար է գումար հարկավոր լինում։ Տարբեր մանկական վարճանքների։ Զվարճանքների օրինակ։ Բայց հետ եղելա որ բարձի տակ գտնեք փող, այսինքն որ մեկը դրերա ձեր դուրը եկելա, թե տենց օթից միանգամից փոքր էի բացած փողը։ Եթե ես գտնեի փող, արդեն ինքը երազանք չէր լինի, գլիներ իրականացնում։ Ինքը երազանք է։ Այո, այդպես էլ միչև այտենց դաժան մանկություն ունեցա։ Իսկ բարձ չեք ունեցել։ Ինչպես։ Բարձ չեք ունեցել։ Չէ, բարձ ունեցել եմ, փող չէ։ Չէ, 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 արտակ ջան, հենց փողը տեսնում էր, համճղում էր, ասում էր, դա իմ երազանքն է, մի փչացրեք իմ երազանքները, հա։ Ու այդպես մի բարձի վրա ծերացա այտենց։ Շատ լավ, շնորհակալություն, Արսենի երազանքն եմ ուզում լսել։ Երազել եմ դառնալ դզող փչող։ Բայց որտեղ եք ապրում այդ ժամանակ, որ ես մեկ դզող փչող։ Սիրիայում։ Սիրիայում, հենց այսպես ասում են դզող փչող։ Դզող փչող։ Ո՞նց են ասում Սիրիայում դզող փչողին։ Այնտեղ սաչի են ասում։ Հա։ Այսինքն թիթեղագործ։ Ահա։ Բայց սիրիայի լեզվով էլի դեն։ Սաչի։ Սաչի։ Այո։ Ինչ որ քայլեր արել եք այդ ուղությամբ։ Ես ամրանը ընդհանրապես Սիրիայում ընդունված էր երեխեքին դպրոցից հետո ամրանը ինչ որ արեստի պետք է տաս, էլի արեստ սովորի։ Գնացել եմ աշխատել եմ։ Լավ, ինչպես եղավ որ դու երազել ես դառնալ դզող փչող, գնացել ես նույնիսկ դասերի, բայց դարձել ես Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ։ Ես փոքր ժամանակ իմ երաժշտական ունակությունները երևում էին, բայց ասենք որ տեսնում ես արեստավոր է, ինքը լավ աշխատում է, բան միշտ երազել եմ որ դզող փչող դառնամ։ Հիմա փոշմանել ես որ ուրիշ բան ես ընտրել։ Այդ դզելու վրա աշխատել էի, փչելը չեմ աշխատել, բայց իմ երազանքը չի կատարվել։ Որ պահին այդ երազանքը գնաց ընկավ ջուրը։ Դե երբ որ արդեն գնացի Վարշավա իրանոց։ Վարշավա։ Լավ, շնորհակալություն։ Ինչ եք կարծում, երազանքները ճիշտ են գետ թե խառնվել են։ Դե նայ։ Սիրիայում հայերը հիմնական արեստով էին զբաղվում։ Այսինքն հնարավոր տարբերակա, որ Արսենը ուզենաց դառնալ դզող փչող։ Կարծում ես ճիշտ են երազանքները։ Ինչ թվում է, հա։ Հա։ Դու ինչ ես կարծում։ Ճիշտ է, ճիշտ։ Մենք կարծում ենք, որ ճիշտ երազանքներ ընկել։ Իրականում երազանքները
Ճիշտ էին ընկել։ Լսենք Գարիկի թիմից այս անգամ Վահեին։ Ես մանուկ ժամանակ երազել եմ Անգլիայի թագուհու հետ ընթրել։ Որ թագուհու։ Ես երբ որ փոքր էի, ես չգիտեի, թե Անգլիայում որ թագուհին է, ընդհանրապես ասենք գիտեի, որ այնտեղ թագավորներ կան, թագուհիներ կան, եւ ընդհանրապես երազում էի շատ ճանապարհորդել, ու քանի որ առաջի օտար լեզուն որ անցնում էինք դպրոցում Անգլիան էր, Լոնդոնն էլ։ Իսկ որտեղ ընդհանրապես Լոնդոնում թե այստեղ Երևանում ընտրե իր հետ։ Չէ, Լոնդոնում, Երևանում ի՞նչ մամա, Երևանում հիմա ասենք թե Անգլիայի թագուհին որ գա Երևան, ասենք թե երազանք չի լինի։ Բայց որտեղ, որ փաբում, բան, այսպես Բուքինգեմյան պալատում, այսպես մի անգամից Խոանոցում իրենց։ Բնականաբար որ գնում ես Բուքինգեմյան պալատում, եթե հնարավոր է։ Ես առաջի դասարանում երազում եի Ինդիրա Գանդիի հետ ճաշեի։ Դե ավելի վատ քեզ համար էլի, ավելի լավա գոնե Անգլիայի թագուհին լներ, քան Ինդիրա Գանդիին։ Հաստատ գոնե ուտելու բան ունեն։ Լավ, արտակին եկեք լսենք։ Ես մանուկ ժամանակ երազել եմ ունենալ կանաչ գույնի երազ ավտոմեքենա։ Այսինքն ոչինչ չես ունենալ, էլի։ Ոչինչ։ Այս ժամանակ դիկտոր էլի։ Հակառակ այն ժամանակ երազ ավտոմեքենան երազանք էր։ Այն ժամանակ երբ Դու 60-ականների։ Չէ, 95-96-ականների, մենք երազգործանի կողքնենք ապրում։ Հա՞։ Ժամանակ երազ չկար արդեն։ Երազ չկար։ Երազգործանի կողքնենք ապրում, չի ասում երազգործանի կողքը։ Մենք երազգործանի կողքնենք ապրում, որտեղ։ Որտեղ է երազգործանը։ Ռայկոմի հենց կողքը, մի քիչ բաց։ Երազգործանը, ախր գիտես որ արտադրվում էր ու հաջորդ օրը փչանում էր։ Տենց մեքենան։ Դրա համար հիմա չեմ երազում։ Իրանց բակից հեռու չեն գնացել։ Դրա համար հիմա քաղու բանը, հիմա չեմ երազում, այն ժամանակ է երազում, ասեն կանաչ գույնի սիրուն, տենց Արս, ինչ ես կարծում, երազանքները ճիշտ էին ընկել։ Ես կարծում եմ հակառակն է։ Հակառակ, այսինքն արտակն է ցանկանում Անգլիայի թագուհու հետ ընտրել։ Այո։ Իսկ Վահեն երազ իր ժամանակ արդեն այդ կանաչ գույնի երազը չկար։ Որ գիտես որ տիվա։ Հա, գիտեմ։ 60 տիվա արտակը։ Չէ, 60 չէ։ Լավ, հակառակն է ընկել։ Լավ։ Այո, ես կարծում եմ հակառակն է։ Միանշանակ հակառակն է։ Լավ, ջել մի ասա, էլ ես ասեմ։ Վահեն ամենայն դեպս ինչ կուզենար Անգլիա հետ չեր ուզենալ Ճապոնիա հետ կուզենար եւ ճիշտ ասում միանշանակ կանաչ երազները արդեն շատ շուտ են 95-96 երբ որ դու արդեն փոքր արդեն հիմիկվա երազին մեքենան են այսինքն դա հակառակն է միանշանակ քանի որ իմ թիմակիցները ասում են որ երազանքները դարձ են ընկել ես համաձայն եմ հակառակ են ընկել արտակը ուզում էր Անգլիայի թագուհի հետ ընտրել իսկ Վահեն երազեր երազում այո արտակ ուզում էր ընտրել թագուհի հետ իսկ Վահեն երազում էր երազ Հաշիվն է 5-5, հավասար ես ու Գարիկը գնում ենք միասին, տեսնենք ինչ կլինի, ամեն ինչ կորոշի երրորդ փուլը։ Փուլ երրորդ, ծանոթացնեմ երրորդ փուլի կանոններին։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Իսկ մենք հարցերի միջոցով պետք է պարզենք, թե կոնկրետ ում հետ կապ ունի։ Ճիշտ պատասխանը արժի 3 միավոր։ Սխալ պատասխանի դեպքում միավորները անցնում են մրցակից թիմին։ Այս շաբաթ կասկածելի հյուրը այցելում է Գարիկի թիմին։ Դե ինչ դիմավորենք կասկածելի հյուրին։ Սկսենք արտակից։ Շատ լավ։ Սա Գայանեն է, մեր հաղորդումներից մեկի ռեժիսորը, ում ես մեկ անգամ ներվայնությունից հարվածել եմ կոֆեի բաժակով։ Գարիկ Գայանեն է, գերբնական ուժերի մագիստր, ով ինձ դասավանդում էր տարատեսակ իրերի ֆիզիկական մանիպուլյացիա։ Վահե։ Սա Գայանեն է, ում հետ մեկ անգամ աղջիկ ենք փախցրել։ Հասկացա։ Լսենք Արտակին։ Արտակ, քո հաղորդումներից մեկի ռեժիսորը ճիշտ հասկացա, որ բարկացել ես, չէ՞։ Չեմ հիշում մեր հաղորդումներից մեկի ժամանակ, թե ուրիշ հաղորդումների ժամանակ, այո, բարկացել էր ու կոֆեի բաժակով խփել էր ու Ինչու՞։
Չհասկացանք իրար, լինում է։ Այսինքն, չէ, բարկանալու իմաստը ինչու՞ մնա, աղա։ Բարկանալու իմաստը ի՞նչ էր, ինչի՞ ծակեց։ Ստեղծագործական բանավեճ էր։ Ես հիանասում եմ, որովհետև ինքը շփոթվել էր, ես այն լրագրողը կանգնում է, ասենց խոսում է, ինքը իմ փոխարեն շփոթվել էր լրիվ ուրիշ մեկի։ Հա, սխալ ռեպորտաժ էր պատրաստել ու արժանացավ ինչի բարձակով։ Կոֆեի բաժակով։ Մեն փոքր էր, թե ռաստվարին կոֆեի։ Պլաստմասի, պլաստմասի։ Պլաստմասի, բաժակով։ Արտակ, ես օրինակ չեմ պատկերացնում, դու ոնց կարող ես մարդուն խփել կոֆեի բաժակով։ Լինում է։ Լինում է։ Լուրջ բան է մարդ։ Լինում է։ Մի երկու անգամ է որ հարցնես կպատկերացնես։ Իսկ հետո խփելուց հետո դե նորմալ է, այսինքն եղել է 1000 անգամ, ինքն է ինձ խփել, մենք շուտ շուտ ենք իրար խփում։ Իրար խփում եք շուտ շուտ։ Որտեղ եք աշխատում, ես ինձ սպրեցի պայմաններում։ Դու չէ, ես ուզում եմ լսել։ Լավ, լսենք Գարիկի։ Այդ երկար տեքստը մի հատ եք կարդաս։ Իմ դասատուն էր, նա ինձ դասավանդում էր տարբեր իրերի ֆիզիկական մանիպուլյացիա։ Իսկ որ նա կարող ես։ Հիմա կարող ես այս քարտը, սա ինչ-որ շարժ ես, մի բան անես։ Չէ, հիմա շփրտեմ ու կրակես։ Չէ, հիմա ստեղնեցա, որ երբ որ անհավատները շատ են լինում, ես չեմ կարողանում կենտրոնանալ։ Դու՞ր է, հա, որտեղ է իրանց կենտրոնը։ Հա, դուրսը։ Ոնց։ Դուրսում IQ-ն։ Ասեմ ոնց է, միշտ փոխվում։ Թումանյան սանի։ IQ-ն ինչի վրա է կենտրոնից։ IQ-ն ինչի վրա է կենտրոնը։ Մենք IQ-ներով փորձում ենք տվեցիք էս այս սեղանը ութա բարձան։ Չէ, ես մեզ բանը չեմ կամ հիմնականում մենք կարողանում ենք տեղաշարժել մտքի ուժով անզերոցիկներ տարբեր։ Ասած բան, թեթև բան է։ Թեթև բան է, IQ-ում երբ որ քամիա լինում, հավաքում ես անզերոցիկը դնում ես։ Կենտրոնանում ես։ Գարի, դից գանին ոնց գտար։ Որտեղից։ Այդ շատ-շատ հետաքրքիր պատմություն է։ Այդ մտածի նա։ Այդ էի շատ բոն պատմություն է։ Ասա դե, ո՞նց հանդիպեցի։ Ինտերնետով։ Լիստեմով։ Լիստեմով գտա։ Չէ, մի անգամ շարժում եմ գնդակներ։ Շարժում եմ անշարժելին։ Շարժում եք անշարժելին։ Չէ, ո՞նց է։ Փողոցում քայլում, երբ որ փողոցով քայլում էի, ոտքի կոշիկից մեջ քար ընկավ ու սկսեց ոնց որ խանգարել այդ քարը անընդհատ։ Խանգարում էր, ասի լավ, որոշեցի նստեցի, ասի այդ քարը հանեմ։ Երբ որ այդ քարը հանեցի, կոշիկս դրեց, որ ուզում էի հագնել, կոշիկս գնաց մի քիչ էսկո։ Ոսում չհասկացա։ Ուզում վերցեմ էլես քուշիկս գնաց մի քիչ ենքով։ Ուտես գնացի, ինչև Գայանեն իր մոտ տարավ ինձ։ Էկ այդպես է։ Գայանեն տեսա։ Ասում դու սա ո՞նց էր անում, ինչ որ ձկանթելով, ման Գայանե։ Հանեց այցեքարտը, այցեքարտը։ Այցելիր իմ գրասենյակ, որտեղա դուսը։ Հանեց այ, չէ, հանեց այցեքարտը։ Որտեղ էր գրասենյակ չունի ինքը։ Չէ, դուրս ենք անում, որ երկնքից է, չէ, ուժը վերցնում։ Ինքը երկնքից որ ուժը վերցնի, որտեղ ներսը չի լինում, վերևի հարևանից այդ ուժը չի գալիս, խանգարումա վերևի հարևան։ Բայց ես ոչ միշտ ոչինչ չի ստացվել։ Դա ասում, մենակ անձեռոցիկ եմ կարողացել քամ։ Իմա ուրեն անձեռոցիկ կարող ես, թե արդեն էլեն չես։ Էլեն չեմ։ Չես կարող։ Լավ, վայ, լսենք։ Թե Կանեի հետ մեկ անգամ աղջիկ ենք փախցրել։ Դա ինչու եք փախցրել, քեզ համար թե։ Չէ, Կանեի։ Կանեի ոնց գտար այսօր, որ հրավիրեցիր։ Ընկերոջս միջոցով, որին որ զանգեցի, խնդրեցի, ասի հիշում ես, սենց։ Այն աղջիկը, որ փախցրեցին կահլը։ Կա։ Դու Վահեին հարցեր չունես, ինձ թվում է շատ հետաքրքիր հարցեր կունենաս։ Նա չէ, ուղղակի կասկածում եմ, որ Արտակը ինչ որ բաժակով խփած լինի, ուղղակի սա բան է, բայց հավատում եմ, որ իրար հետ աշխատում են։ Գարիկը։ Գարիկը անկապ խոսում էր։ Սեղանը կշպրտեմ ենք ուղղակի։ Վահեն էլ։ Չէ, Վահեն արդեն, չգիտեմ, ինձ համար, որ ինքը սկսում է շատ խոսել, ուրեմն գավ չունի իր հետ։ Հա, պոլիտ է լինում։ Հա, ու խոդ անում։ Ու խոդ է անում։ Ու խոդ անում։ Հա, ավելի շատ Արտակի… Արտակի կողմն ես միտված։ Այո, իր ծանոթն է։ Լավ, դու ասում ես Արտակի ծանոթն։ Այո։ Արմ… Բացառության կարգով գամ ես, դե Վահեն, մտ նայեք Վահեն, էլի ոնց կարա Վահեն աղջիկ փախստի։ Ես ասեմ մաքսիմում Վահեին փախստեն, էլի։ Գարիկը բնականաբար եթե նման տիպի
դասընթացներ, որը իհարկե անհավանական էր, նա պարզապես հենց հիմա մի բան մեզ ցույց կտար եւ բացառության կարգով իհարկե որը էլի չեմ հավատում, որ արտակը սորտի բաժակ, բայց բացառության կարգով գալիս եմ նրան, որ իհարկե դա արտակի ծանոթն է։ Վայրենի արտակի արդեն այսօրվանից։ Իմ թիմակիցները, իմ եղբայրները, այսօրվանից հետո իմ ախպերները արդեն, իմ ախպերները կարծում են, որ Գայանային արտակը բաժակով հարվածել է, ես համաձայնվում եմ ձեզ հետ, չեմ էլ ուզում ուրիշ բան ասեմ, կարծում եմ, որ Վահեինն է, բան, որովհետև ինչ ասեմ, երկուսդ արդեն ասել եք, որ արդեն մենք կարծում ենք, որ արտակը պլաստմասե սուրճի բաժակով հարվածել է Գայանային։ Սա է ձեր պատասխանը։ Բնավ։ Բնավ։ Շնորհակալություն։ Այո, լսենք կասկածելի հյուրին։ Համարեմ ձեզ, ես Գայանեն եմ։ Արտակի հաղորդումներից մեկի ռեժիսորն եմ։ Ոայ ամոթք է։ Տեսակացնում երրորդ փուլն էլ ավարտվեց 8-ով 5 հաշվով հաղթում է Ռոբի թիմը, նրանցից դա երևում է։ Ռամտամ տի, ռամտամ տա, ռամտամ տի, ռամտամ տա, ռամտամ։